բայց այսօր այստեղ 2019 թվականի օգոստոսի 5-ին մենք իրար հետ կանգնած ենք Արցախի վերածննդի հրապարակում։ Մենք պատրաստել ենք այս տեսանյութը հիշեցնելու բոլորին, այդ թվում Եվրամիության այն գործիչներին, որոնք ամեն գնով փորձում են նեցուկ կանգնել Նիկոլ Փաշինյանին։ Նա արժանի չէ իր զբաղեցրած պաշտոնին։ Նա մի մարդ է, որն իշխանության եկավ խոստանալով պաշտպանել Հայաստանի քրիստոնյաներին։ Եվ Արցախը Հայաստան է, եւ վերջ։ Բայց դրժեց իր երդումը։ Երկու ձախողված պատերազմների ընթացքում նա ոչինչ չարեց, բացի իր ժողովրդին դեպի պարտություն եւ կապիտուլյացիա առաջնորդելուց։ Ամբողջականությունը Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է ճանաչել Եվ հանգեցրեց Արցախում քրիստոնեական ներկայության ամբողջական վերացմանը։ Ցուցությունը ցույց է տալիս, որ առաջիկա օրերին Լեռնային Ղարաբաղում այլևս հայ չի մնա։ Որտեղ այսօր էլ գրեթե ամեն օր շարունակվում է քրիստոնեական հուշարձանների ու տաճարների ավերումը։ Նա մի մարդ է, որը ոտնատակ է անում մարդու իրավունքները։ Դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշին։ Հալածում է իր քաղաքական ընդդիմախոսներին, չճանաչելով ոչ մի սահման։ Առաջնորդվեմ, սաղից պետք է տանեմ, լսեմ ԱԱԾ-ի պատվալը, որ մամուլի Ինչպես նաև կրոնական գործիչներին։ Եկեղեցու նկատմամբ բացարձակ վերահսկողություն հաստատելու իր մոլուցքով։ Կաթողիկոս չկա։ Կտրիչ Ներսիսյանը կաթողիկոս։ Քեզ համար կաթողիկոս կա, ինձ համար չկա։ Նա մի մարդ է, որն արժանի է միայն մեկ բանի, որ առաջիկա ընտրություններում ձեր ձայնը տաք ընդդիմությանը։ In the next election. Ղարաբաղյան շարժումը չկա, ուրեմն պատերազմ չկա։ Էս է ամբողջ խնդիրը։ Եվ մենք, այո, գիտակցված գնացել ենք այդ ճանապարհով։ Get out to vote Կատարեք ձեր when it's քվեարկությունը, time for the երբ polls. ընտրության օրը գա։ Շնորհակալություն։